Ողջույն բոլորին, այսօր ես ուզում եմ, որ մենք խոսենք 12-րդ դարի կաթոլիկ միանձնուհի, աստվածաբան, բանաստեղծ, կոմպոզիտոր, բնագետ Հիլդեգարդ ֆոն Բինգենի մասին։ Այդպիսի բազմակողմանիություն հանդիպում էր միջնադարում նաև մեր հայ մեծերի շրջանում։ 2012 թվականին Հռոմի պապ Բենեդիկտոս 16-րդի օրոք, որը իդեպ Հիլդեգարդի մասին աշխատությունների հեղինակ է, այդ միանձնուհին հռչակվել էր կաթոլիկ եկեղեցու վարդապետ։ Ֆոն Բինգեն անունը բնականաբար բնակավայրի հղում է, ինչպես որ ընդունված էր միջնադարում, ասենք Գրիգոր Տաթևասի կամ Թովմաս Ակվինացի։ Բինգենը Ռենոսի ափին գտնվող քաղաք է, որի շուրջ գտնվում են բազմաթիվ վանքեր։ Դրանցից մեկում ապրում էր Հիլդեգարդը, իսկ հասուն տարիքում նա հիմնել էր իր սեփական վանքը Ռուպերտսբուրգում։ Հետագայում նրան անվանում էին նաև Ռենոսի Սիվիլլա իր գուշակությունների համար։ Բնականաբար ինքն իրեն միանձնուհին այդպես չէր անվանի, հակառակը նա իրեն կոչում էր հասարակ եւ թույլ մի կին։ Հիլդեգարդը ծնվել է 1098 թվականին ազնվականի ընտանիքում, մեծ ընտանիքի 10-րդ զավակներ եւ ամենափոքրը, այն ժամանակվա ավանդույթի համաձայն ընտանիքի կրտսեր զավակը պետք է նվիրվեր Աստծուն։ 3 տարեկանից Հիլդեգարդին աստվածային տեսիլքներ էին գալիս եւ երբ 15 տարեկանում նա մաս է կազմում բենեդիկտյան միաբանության, նա իր միանձնուհիների, ավելի ավագ միանձնուհիների ղեկավարությամբ սկսում է գրի առնել այդ տեսիլքները։ Որոշ իմաստով նրա ստեղծագործական ամբողջ ժառանգությունը այդ տեսիլքների շարադրանքն է։ Այդ հայտնությունների թեմաները շատ տարբեր են՝ տիեզերաբանություն, բնություն, բժշկություն, էթիկա, հոգևոր զարգացում։ Հիլդեգարդը մի քանի տեղ նշում է, որ իր բոլոր գրածները ոչ թե իր գլխից են, ոչ թե իր կարդացած գրքերից են, այլ Աստծո թելադրած մտքերն են։ Դա ոչ թե սքոլաստիկա է, այլ ռելևատիո, այսինքն հայտնություն։ Նման մոտեցում այնքան արտառոց էր, որ Հիլդեգարդի անմիջական պետերը, եպիսկոպոսները եւ այլն չէին կարող կողմնորոշվել արդյոք պատեհ է նման տեքստերը շարադրելը եւ հրապարակելը։ Գործը մի խոսքով հասավ Հռոմի պապ Եվգենիոս III-ին, որի ներկայությամբ 1147 թվականին այդ տեսիլքներից հատվածներ կարդացվեցին եւ պապը իր հավանություններ տվել։ Հիլդեգարդի հիմնական աշխատությունները, ինչպես ասացի, նվիրված են փիլիսոփայական էթիկական խնդիրներին։ Մեջբերեմ մի քանի վերնագիր։ Շիվիաս, ճանաչիր ճանապարհները, դա տեսիլքների ժողովածու է աստվածային հայտնությունների եւ տիեզերքի կառուցվածքի մասին։ Liber vitae meritorum, կյանքի արժանինքների գիրք, այդպես է թարգմանվում, կարող է թարգմանվել վերնագիրը, առաքինությունների եւ արատների մասին մի աշխատություն է։ Liber divinorum operum, դա աստվածային գործերի գիրքն է, Աստծո մարդու եւ աշխարհի փոխհարաբերությունների մասին։ Վերջապես ֆիզիկա եւ causae curae, այսինքն պատճառների եւ բժշկության մասին, բնության եւ բժշկության վերաբերյալ աշխատություններ են, որտեղ խոսվում է խոտաբուժության, դիետայի, առողջ ապրելակերպի մասին։ Բացի այդ զուտ կարելի ասել ստեղծագործական աշխատանքներից, Հիլդեգարդը նաև ծավալուն նամակագրություն էր վարում, պահպանվել են նրա շուրջ 370 նամակները։ Հասցեատերերը Հռոմի պապերն են, եպիսկոպոսները,
այլ հոգևորականներ։ Նամակներում արտացոլվում են այդ կնոջ նույն աստվածաբանական հայացքները, մարգարեությունները, ինչպես հիմա կասեին ինսայթները, որոնք կային նաև նրա այլ ստեղծագործություններում։ Հիլդեգարդը չի հակադրվում ոչ աշխարհիկ, ոչ էլ հոգևոր իշխանությանը, բայց բավականին խիստ քննադատություն է հնչեցնում։ Ահա թե ինչ նամակ էր նա գրել կայսր Ֆրիդրիխ առաջինին, Բարբարոսային, մոտավորապես 1160 թվականին։ Մեջբերում եմ. նա, ով իր սիրտն է բարձրացնում Աստծո դեմ, կցրվի, ինչպես փոշին քամու առաջ։ Օ արքա, զգուշացիր, որ քո հպարտության պատճառով թագը չընկնի քո գլխից, քանի Աստված չի կարող ծաղրված լինել։ Վերջին տողը Deus non deridetur, Deus non deridetur, ուղղակի հղում է Պողոս առաքյալի նամակին գաղաթացիներին։ Մի խաբվեք, Աստված չի ծաղրվի, որովհետև մարդ ինչ սերմանի, այն էլ կհանձի։ Այստեղ նկատելի է շատ հետաքրքիր զուգահեռ նարեկացու ողբերգության Մատյանի հետ, որը գրվել էր դրանից մոտ 2 դար առաջ։ Մարդկանց թագավորությունները, վերաշարադրում եմ թարգմանությունը գրաբարից, մարդկանց թագավորությունները, գրում էր նարեկացին, քամու փոշու պես են, եւ այն թագը, որ դրված է գլխին, կարող է մեկ ակնթարթում ընկնել, քանի որ Տերը բարձրացնում է եւ նույնպես խոնարեցնում է։ Ի տարբերություն Հիլդեգարդի, մեր աստվածաբանը չի դիմում ինչ-որ մի կոնկրետ թագավորի, այլ ավելի շատ խոսում է կյանքի ընդհանուր ունիվերսալ օրինաչափությունների մասին, բայց փոխաբերությունները նման են եւ այդ նմանությունը բացատրելի է, քանի որ ոգեշնչման աղբյուրը նույնն էր Աստվածաշունչը եւ մասնավորապես Սաղմոսները, փոշի, քամի, թագ։ Հիլդեգարդի կայսրին ուղված նամակի համատեքստն այն էր, որ Ֆրիդրիխն այն ժամանակ դուրս էր եկել Հռոմի պապի Ալեքսանդր III-ի դեմ եւ սատարում էր այսպես կոչված հակապապերին։ Իսկ միանձնուհին զգուշացնում էր Ֆրիդրիխին, որ չնայած իր իշխանությունը Աստծուց է, բայց Աստված կարող է այդ իշխանությունը խլել։ Նա հիշեցնում է, որ իշխանությունը ծառայություն է եւ հպարտությունը, որը որպես բացասական բան է ընկալվում, որպես մեղք է ընկալվում, այդ իշխանությունը կարող է փլուզել։ Բարձրաստիճան հոգևորականներին այդ միանձնուհին նույնպես քննադատում էր, ավելի ճիշտ ահազանգ էր հնչեցնում։ Նշում էր, որ հոգևորականները դարձել են նյութապաշտ, ոչ ժուշկալ, մի տեսակ թուլացած։ Հիշեցնեմ 12-րդ դարն է։ Եվ դա փթախտի է ենթարկում եկեղեցին, նրա արմատները։ Եվ անպայման Հիլդեգարդը իր գրածներում, իր գործերում կոչ է անում մաքրվելու։ Օրինակ, նույն Պապ Եվգենիոս III-ին նա գրում էր, իդեպ նրա ստեղծագործությունների մեծ մասը, այդ թվում նամակները, չափածո են։ Նա հետևյալն է գրում. Քանզի հովիվը, որը քնած է, տեսնում է գայլին եւ չի դիմադրում, ուրեմն վեր կաց եւ ամրոց դարձիր։ Քանի որ Քրիստոսի հարցնացուն, այսինքն եկեղեցին, վիրավոր է։ Ընդհանրապես կանացի կերպարները, խորհրդանիշները, աստվածասինը բնականաբար, բայց նաև Սոֆիան, իմաստությունը այդ հեղինակի մոտ մեծ նշանակություն ունեն։ Պատահական չէ, որ 20-21-րդ դարերում Հիլդեգարդին ուսումնասիրում էին նաև յուրահատուկ ֆեմինիզմի տեսանկյունից։ Առանձին ուշադրության են արժանի նրա 7 տասնյակ հոգևոր երգերը, պատարագի օրհներգերը եւ Ordo Virtutum առաքինությունների կարգը, առաքինությունների դասը, կարելի ասել, հոգևոր երաժշտական դրաման, չափազանց էմոցիոնալ, ազատ երաժշտական լեզվով գրված գործեր են, որոնք խիստ տարբերվում էին այն ժամանակվա կաթոլիկ երգեցողությունից։ Այդ ստեղծագործությունների տեքստերը բնականաբար գրել է
նույնպես ինքը Հիլդեգարդը։ Օրդո Վիրտիտումը օրինակ օրիգինալ երաժշտական դրամատիկ ստեղծագործություն է, որտեղ կարելի ասել ճակատամարտ են մղում մարդու առաքինությունները, արատները, նրա հոգին եւ հրեշտակները։ Ամեն մեկն առանձին մի կերպար է, հերոս, առանձին դերերք։ Նույնպես հրաշալի մի տեսիլք է ի վերջո։ Դուք հնարավորություն կունենաք, սիրելի բարեկամներ, գնահատելու այդ երաժշտությունը, ես մի հատված կդնեմ նկարագրության մասում։ Լավ մնացեք։